Ելենե Արշակյանի ուրիշի ընտանիքը սերիալում Նորոյի և Մագդայի միջև բան է փոխվել։ Այնինչ առաջ պարզապես զրույցներ էին, այժմ վերածվել է բաց խոսքերի, ժպիտների, հայացքների ու ակամա հպումների։ Այո, ճիշտ է, հիմնականում հենց Մագդան է առաջին քայլեր անում, լինելով ավելի անկաշկանդ, ավելի համարձակ։ Բայց դա չի նշանակում, թե Նորոն կաշկանդվում է։ Նա չընդդիմացավ։ Նա ոչ միայն թույլ է տալիս, որ այդ կապը զարգանա, այլև ներսից զգում են նույնը։ Նորոն սիրահարված է։ Բայց այդ ամենը պահում է իր մեջ, խորը ներսում, միայն իրեն հայտնի տարածքում։ Նա փորձում է այդ զգացմունքները թաքցնել մի մարդու, միակ մարդու, Էլիզի աչքից։ Որովհետև հենց Էլիզն է այն անձը, ում ներկայությամբ նա զգում է, որ ամեն մի բան կարող է բացահայտվել։ Նրա ներսում կա մի փոքր վախ։ Եթե Էլիզը իմանա, եթե սկսի խոսել, ամեն ինչ կարող է փլվել։ Բայց ամեն բան փոխվելու է, մի պահի, երբ ճշմարտությունը դուրս գա ստվերից։ Այդ պահը մոտ է, շատ մոտ։ Քանի որ շուտով Նորոն իմանալու է, որ Մագդան ոչ այլ ոք է, քան Արշակի քույրը, եւ այդ բացահայտումն ամեն ինչ կարող է շուրջ տալ։ Հենց այդ մեկ նախադասությունը, նա Արշակի քույրն է, փոխելու է նրա զգացմունքների ուղղությունը, նպատակը, հավանական շարունակությունը։ Չէ՞ որ Արշակն Էլիզի թիրախն է։ Այդ ընտանիքի հետ կապված բոլոր մարդիկ Նորոյի պատկերացմամբ հակառակ կողմում են։ Իսկ հիմա այդ հակառակ կողմում է այն կինը, ում հանդեպ ինքը սեր է զգում։ Մյուս կողմում փոքրիկ Արևիկն իր ներքին աշխարհում իր սեփական խաղն ունի։ Նա դեռ երեխա է, բայց արդեն իսկ լի է կապերով, կապվածություններով, սրտի շարժումներով։ Եվ երբ իմանում է, որ Էլիզը մի քանի օրից պատրաստվում է հեռանալ իրենց տնից, Արևիկն իսկական սրտի ցավ է ապրում։ Նրա համար Էլիզը դառնում է այն մեծը, ում ինքը վստահել է ամբողջ սրտով։ Եվ նա որոշում է իր փոքրիկ, բայց հնամիտ քայլը։ Արևիկը գնում է Էլիզի մոտ եւ հանկարծ ասում. ինքը մի կարևոր գաղտնիք գիտի։ Գաղտնիք, որը կարող է փոխել բաներ։ Բայց այդ գաղտնիքը միայն կբացահայտի, եթե Էլիզը որոշի մնալ։ Սա երեխայի բան չէ։ Սա խորամտություն չէ։ Սա սրտից եկող քայլ է։ Այն փոքրիկ ճնշումը, որով մանկական սերը փորձում է պահել մի մարդու իր կողքին։ Իսկ Էլիզը այդ պահին արդեն ծանր խոսակցության մեջ է։ Նա հանդիպում է Նորոյին։ Նրանք խոսում են մոր մահվան մասին, ցավոտ, դանդաղ, զգուշությամբ։ Բայց մի պահում Էլիզը բացում է այն միտքը, որ երկար ժամանակ պահել էր։ Ասում է, որ կասկածներ ունի։ Ասում է, որ կարծում է, որ մոր մահվան իրական պատճառը այլ է։ Ու ապա ամենածանր պահին ասում է այն, ինչը փշրում է Նորոյի ներսը։ Հնարավոր է, որ հենց Արշակն է սպանել իրենց մորը։ Նորոն սարսափում է։ Նրա ներսում ամեն բան ցնցվում է։ Նա չի հավատում ականջներին։ Նա գոռում է, պահանջում է բացատրություն։ Ասում է. «Ումից ես լսել նման բան։ Ինչ հիմքով ես նման բան ասում»։ Նորոյի ձայնը լցված է շոկով, վրդովմունքով ու միևնույն ժամանակ մոլորությամբ։ Այժմ, երբ ճշմարտությունն ու սուտը սկսում են միմյանց վրայով անցնել, առաջ է գալիս մի անխուսափելի հարց. ինչ կանի Նորոն, երբ իմանա Մագդայի իսկական ինքնությունը, ու ով է իրականում պատասխանատու անցյալի այդ ցավոտ գլխի համար։ Գրեք մեկնաբանություն։